երկրները դավաճաններ են, ՆԱՏՕ-ն ընդհանրապես բանը թղթե վագր է իրենց ներկայացնում, այսինքն մարդ ինչ է նման բաներ ասում, ինքը հիստերիկ վիճակի մեջ է, հիստերիկ վիճակի մեջ մարդը առողջ դատողություն չի կարող ունենալ, ինքը սկսում է արդեն տվայտանքների մեջ ընկնել եւ այսպիսի բաներ է։ Տեսեք Տրամպին, տեսեք Տրամպին, տեսեք Փաշինյանին, նույն, այսպես ասած, բանի մեջ, նույն մտածողության, մեկը Հայաստանում, մեկը Միացյալ Նահանգներում, տարբերությունը միայն ուրիշ բանի մեջ է։ Հայաստանում այս մարդը կարողացել է 8 տարի կառավարել, այնտեղ Տրամպը չեմ կարծում, որ երկար կարողանա այսպեսով, չի կարող ձգել։ Չէ, նոյեմբերին կլինի մասնակի ընտրություններ Կոնգրեսում, որտեղ հանրապետական կուսակցությունը պարտություն կկրի, որից հետո դեմոկրատական կուսակցությունը սկսի ռացկաչկան Տրամպի դեմ, այսինքն անց գար մյուս տարվա այս ամիս, ապրիլ ամսին արդեն կսկսեն իմպիչմենտի գործընթացը սկսել։ Սա է խնդիրը։ Իրան